Լավ, եկեք մի հատ խոստովանություն անեմ։ Ուրեմն կար ժամանակ, երբ ես մտածում էի, որ բլոգինգով զբաղվելու համար ու ընդհանրապես սոցցանցերում արտահայտվելու համար պիտի տենց շատ չույն կամերա ունենաս, ընտիր տեխնիկա, ընտիր սեթափերով նկարես, ձայնը հատուկ ստուդիայում գնաս գրես։ Դա իրականում գալիս էր իմ հեռուստատեսային կոմպլեքսից, որ ինձ թվում էր, թե վիդեո կոնտենտը պիտի այդ ճանապարհը անցնի։ Բայց, սիրելիներս, բոլոր այն ռիլերը, որոնք ունեցել են միլիոնավոր դիտումներ միայն իմ էջում, որովհետև դրանք նաև հայտնվում էին լիքը այլ էջերում ու հավաքում էին շատ ավելի միլիոններով դիտումներ, նկարվել են iPhone 11-ով։ iPhone 11-ով։ Եվ ձայնը ես գրել եմ պարզապես իմ հեռախոսով։ Ոչ մի ուրիշ տեղ։ Ոչ մի ուրիշ բան։ Սա պատմում եմ, որ եթե դուք էլ եք հիմա այդպես մտածում, Աստծու սիրուն։ Հա, սիրուն ա, երբ որ կադրը մաքուր ա, ռակուրսները լավն են, ձայնը լավն ա և այլն, բայց հատկապես երբ դուք նոր եք սկսում, հավատացեք, դա ընդհանրապես պարտադիր չի։ Միայն մի բան ա պարտադիր՝ հստակ իմանալ, թե ինչ եք դուք ուզում տալ մարդկանց։ Այ դա պարտադիր ա։ Մեկ էլ եթե հենց սկզբից մտածեցիք միայն փողի մասին, հավատացեք, էդ շատ սխալ տեղ ա տանելու, որտեղ ի դեպ փող չկա։ Այդ սխալ տեղում երբեք փող չկա։ Հենց որ ավելի լավ ա չմտածեք այդ ամեն ինչի մասին, փողը ընթացքում կգա, մի անհանգստացեք։